Բարև ձեզ, առաջին լրատվականը շարունակում է իր աշխատանքը։ Երեկոյան տաղավարում կզրուցենք Համլետ Այվազյանի հետ։ Համլետը հոգեբան է և Լոս Անջելեսից ժամանել է մի խումբ իր կոլեգաների հետ Հայաստանում աշխատելու թե գերիների, թե վիրավորների և թե առհասարակ դրա անհրաժեշտություն ունեցող մարդկանց հետ։ Բարև ձեզ, պարոն Այվազյան, շնորհակալություն, որ արձագանքել եք օպերատիվ հայրենիքի այս դժվար պահին, բոլոր մարտահրավերներին եկել եք Հայաստան։ Խնդրեի ներկայացնել ձեր խումբ, ովքեր են, ինչ բժիշկներ են, ինչ մասնագիտության տեր մարդիկ են այսօր եկել Հայաստան և ինչի անհրաժեշտությունը կա այս պահին առաջնային։ Շնորհակալություն հյուրընկալելու համար։ Լոս Անջելեսի ժամանած խումբը հիմնականում հոգեբաններ են և մասնագիտացած տարբեր ոլորտներում, բայց հիմնականում ավելի շատ այդ ետ տրավմայական խնդիրների կանխարգելման ուղղությամբ աշխատում են տարբեր հիվանդանոցներում։ Սկզբում մենք տեղավորվեցինք հիվանդանոցներում և պաշտպանության նախարարության և նաև առողջապահության նախարարության օգնությամբ, որի համար շատ շնորհակալ ենք։ Հիմնականում աշխատում ենք զինվորների հետ և նաև փորձում ենք օգնել բուժանձնակազմին։ Բուժանձնակազմը ևս հոգեբանական աջակցության կարիք ունի փաստորեն։ Իհարկե, իհարկե, բավական մեծ իմիջայլոց շատ աչքաթող արված բաժին է, բայց իմ կարծիքով շատ ավելի կարևոր, քանի որ զինվորների համար իրենք շատ ավելի մեծ հեղինակություն են այս պահին։ Բժիշկները։ Այո, քանի որ իրենք օգնելու են իրենց վերադառնալ նորմալ կյանք կամ ապրելաձև, քան նույնիսկ իրենց ծնողները այս պահին։ Ինչ խնդիրներ կառանձնացնեք, երբ շփվում եք զինվորների հետ, հատկապես վիրավոր զինվորների հետ, որովհետև դա իսկապես շատ ծանր հոգեբանական ստրես է, պատերազմի այդ արհավիրքը և դրա միջով անցնելը և հետո նորից կյանք վերադառնալը, ինտեգրվելը, երբ դու ունես հետագայում փաստորեն նաև առողջական խնդիրներ, անդամալույծ ես և այլն։ Դուք արդեն բոլորը նշեցիք, դրանց մեջ նաև կավելացնեմ հոգեբանական տրավման, որ նույնպես, եթե ֆիզիկապես վիրավորված չեն, դա դեռ չի նշանակում իրենք ընդհանրապես վիրավորված չեն, հոգեբանական տրավման նույնպես կարող է երկարատև լինել և շատ վտանգավոր։ Եվ զինվորների հետ նախնական աշխատանքը կանխարգելման համար շատ կարևոր է այդ իմաստով, բայց և վիրավոր զինվորների համար պատկերացնել, տեսեք, ինձ համար շատ կարևոր է պատկերացումը, մենք բոլորս պատկերացում ունենք վաղվա օրվա մասին, առանց այդ պատկերացման մենք չենք կարող գոյատևել, քանի որ մարդ արարած է, ինքը մեր ուղեղը ամբողջ օրը գուշակում է, թե վաղը ինչ է լինելու, և դրանով է կարողանում մեզ օգնել, աճել, գոյատևել, քանի որ մենք այսօր անից վաղը չգիտենք ինչ է լինելու, և դրա համար անընդհատ փորձում է մեր ուղեղը գուշակել, թե վաղ ինչ է լինելու։ Վաղվա մեր պատկերացումը շատ կարևոր է մեր ապրելաձևի համար, եթե այդ պատկերացումը մեզ չի բավարարում, մենք լավ չենք զգում։ Եթե այդ պատկերացումը փլուզվել է, ինչպես հիմա է տեղի ունեցել, ստեղծում է ամենախոր անորոշության զգացումը, որը հոգեբանորեն ամենավտանգավորն է։ Եվ ուրեմն օգնելը վերականգնել այդ պատկերացումը, ունենալով նաև այն բոլոր խնդիրները, ասենք անդամահատ կամ հաշմանդամ վիճակում պատկերացում կառուցել ապագայի մասին բավական դժվար խնդիր է, բայց դա է ամենակարևոր իմ կարծիքով։ Մեկ այլ խնդիր է նաև գերիները, որոնք անցել են այդ ամբողջ սարսափի, գերության սարսափի միջով, և ձեզ հաջողվել է հանդիպել նրանց հետ, պլանավորում եք հանդիպել և ինչպիսի աշխատանք է պետք կատարել գերիների հետ։ Գերիների մի հատվածը 44 հոգի, մի մաս 45 հոգի վերադարձավ և թեև այսօր նորից տեղեկություն տարածվեց, որ 60 հոգի ևս 60 երիտասարդ գերության մեջ են հայտնվել։ Ցավոք դեռ չեմ հանդիպել, շատ մեծ ցանկություն ունեմ, չգիտեմ մնացյալ ժամանակում քանիսին հնարավոր կլինի հանդիպել, բայց պատկերացնում եմ խնդրի մեծությունն ու բարդությունը, բնականաբար նույնը չեն, ինչ պատերազմում
վիրավորվածների կամ տրավմատարած կամ տեսած այդ արհավիրքը տեսած զինվորների հոգեբանական խնդիրների, դրան նաև ավելանում է գերեվարված լինելու նաև այդ անհուսության պահը և նույնիսկ պատկերացում չունեմ այս պահին, թե ինչի հետ գործ ունենք, բայց իհարկե շփվելուց հետո ավելի պարզ կլինի։ Առաջիկայում ծրագրում եք հանդիպել գերիների հետ։ Շատ մեծ ցանկություն ունեմ, հուսով եմ կհաջողվի։ Դուք դիմել եք համապատասխան մարմիններին, ՊՆ-ին կամ այլ ենթակառուցվածքներին այդ առաջարկությամբ գերիների պահով, որ իրենց հետ պատրաստ եք հոգեբանական աջակցություն։ Բայց պատրաստվում եմ դիմել։ Կարող ենք այս առիթը օգտագործել և հրապարակավ դիմել, որ կարողանանք իրականացնել այդ ամբողջ բժշկական գործընթացը և շփումը գերիների հետ։ Անդրադառնանք մեկ այլ կարևոր խնդրին՝ հանրության այսօր հասարակությունը ողջ Հայաստանում, ինչպես նաև գիտենք Սփյուռքում, Արցախում գտնում է խորը դեպրեսիոն, ֆրուստրացիոն այսպիսի տրամադրությունների մեջ և անկումային է, ու ինչպես կարելի է դա հաղթարել, որ փուլում ենք մենք այսօր, չոր կորուստ ունի մի քանի փուլեր, ընդունում, ցասում, որ փուլում է այսօր Հայաստանը, հասարակությունը և ինչպես դուրս գա հաջորդ փուլ։ Հրաշալի հարցեր, իրականում ամեն կոնկրետ մի փուլում չենք, մենք այդ փուլերի տարբեր մասերում ենք, չենք հասել ընդունում։ Տարբեր մասերում են, թե մենք ենք տարբեր մասերում։ Տարբեր մարդիկ տարբեր մասերում են, և ամեն պահի կարող են հայտնվել մի ուրիշ մասում, վիշտը կարող է փոխանել ցասումով, ցասումը կարող է փոխանել մոռացմամբ, սրանք բոլորն էլ բնական երևույթներ են, փուլերն են դրանց անցման, ինչպես ասեցիք, դեռևս չենք հասել այդ պահին, կարծում եմ, ընդունմանը և ներելուն և փորձելուն կառուցել ապագա, իսկ դա պարտադիր է, պետք է տեղի ունենա, պետք է տեղի ունենա այս անգամ, ոնց որ ավելի վաղ, քան մենք նույնիսկ պատրաստ ենք դրան, կարծում եմ, պետք է նորից կոնկրետ վերանայել մեր նպատակները, տեսնել, թե ուր ենք գնում, և հետո դրա հիման վրա ստեղծել գաղափարախոսություն, գաղափարախոսությունը նաև մեզ թույլ կտա կոնկրետ հասկանալ, թե ինչպես ենք ուզում կառուցել մեր երեխաների ենթագիտակցությունը, ինչպիսի մտածողություն ենք ուզում կերտել, քան բարձի թողի, այդպես ինչպես պատահի, կամ հին մեթոդներով դաստիարակությունը։ Բավական մեծ խնդիր է, օրինակ, հասկանալը, թե ինչ է ձախողումը, տարբեր մոտեցումներ կան ձախողմանը վերաբերվելու, կարծում եմ ամենահիվանդ հիվան։ Օրինակ, ձախողումը նայել որպես ևս մի անգամ փորձելու հնարավորություն։ Ես միշտ հիշում եմ Էդիսոնի այդ պատմությունը, որ 2000 պրոտոտիպ էր ստեղծել այդ մեր բանը, լամպը լույսի ստեղծելու, և երբ հարցրել էին, արդյոք դա նշանակում է, որ դու 1999 անգամ սխալվել ես, ինքն ասաց, ոչ, ես ավելի շատ գերադասում եմ մտածել, որ ես 1999 ձև եմ սովորել, ինչպես չստեղծել լամպ, իհարկե այդքան պարզ չի ես ամենը, բայց բոլոր դեպքերում պետք է հասկանանք, որ սա նաև հնարավորություն է մեզ համար ևս մեկ անգամ վերանայելու մեր մոտեցումները, մեր նպատակները։ Իսկ արդյոք մենք ձևակերպել ենք այս պահին կամ կկարողանանք այս անկումային տրամադրություններով հանդերձ ձևավորել ու ձևակերպել մեզ համար ազգային երազանք, որտեվ ինչպես նաև հոգեբաններն են պնդում, առանց հստակ ձևակերպված այդ երազանքի անգամ անհատի մակարդակում, դու չես կարողանում հաղթահարել դժվարություններ, երբ դու չունես նպատակ, երբ դու չունես թունելի վերջում լույս, ու երազանք դու չգիտես, որ ուղղությամբ ես գնում։ Հիմա այս պահին արդյոք մենք ի վիճակի ենք ձևակերպել, իսկ հետագայում կարողանանք դա անել, և ուր դա մեզ կտանի ես ձեզ։ Ես միայն հույսով եմ, որ այո, համընդհանուր այսպես զրույց է սկսվել, որովհետև բոլորն էլ ունեն այդ անորոշությունից դուրս գալու ցանկություն, եթե ավելի կանոնավորված լինի, կենտրոնացած լինի, բոլոր այն մարդկանց, որոնք կարողություն ունեն այս պահին դիտավորյալ մտածելու, միտումնավոր մտածելու, և ոչ թե ուղղակի մտորելու, ինչպես ամերիկացիները մի լավ բառ ունեն, ruminating, որ թարգմանաբար նշանակում է որոճալ, մտքերը ուղղակի որոճալու այստեղից ընդեղ, այլ կոնկրետ մտածելու, հնարավոր է, իհարկե հնարավոր է, ես ինձ համարում եմ
Շատերն ասում են ռեալիստ ենք, պետք է մեր տեսածին հավատանք կամ այն ինչ կա, դա է ճշմարտությունը։ Բայց իհարկե կա նաև հավատալով տեսնելու կամ հավատալով ստեղծելու գաղափարը, որ շատ հեռու չէ ճշմարտությունից, այսօր ապացույցներ կան, որ դա նույնպես իսկապես երևույթ է, ֆիզիկական նույնիսկ։ Եվ այդ տրամաբանությամբ պետք է մենք կարողանանք տեսնել այդ նպատակը, հասկանալ, թե համընդհանուր, ես հավատում եմ մեծամասնության իմաստությանը, այսպիսի մի փորձ էին արել, գիտեք այդ ակվարիումները, որոնց մեջ ծամուններ են պահում, երեխաների համար չէ, մեծ թվով ծամուններ, և հրավիրում են 100 հոգու, տարբեր տարիքի, տարբեր սեռի մարդկանց, հերթով հրավիրում են ներս, և հարցնում են, թե քանի ծամուն կա, կարծում ես, և ամեն մեկը մի թիվ է ասում, մեկ ասում է 1, մեկ ասում է 1000, մեկ ասում է 100000, և վերջում, երբ այդ բոլոր թվերի միջին հանում են, շատ մոտիկ կամ համարյա ճիշտ թիվն է դուրս գալիս, և սա ամեն անգամ աշխատում է, իմ կարծիքով մեծամասնությունը ի վերջո ճիշտ է, և եթե մենք նույնիսկ նպատակ փորձենք հասկանալ, թե որն է մեր նպատակը, ինչ ենք ուզում հենց Հայաստանի համար, մեծամասնության, կարծում եմ, գաղափարը շատ մոտիկ կլինի մեր ուզածին, և հերթականությունով, տեսեք, անձնական մակարդակով, երբ որ մենք աշխատում ենք անձանց հետ, որոնք ուզում են ինչ-որ մի բանի հասնել, մարդու մենք օգնում ենք տեսնել և պատկերացնել այդ իրենց հաջողության մեջ, և զգալ իրեն այնտեղ, և հետո իրեն խնդրում ենք հետ գալ, քայլ առ քայլ, դրանից առաջ ինչ է եղել, հետո ինչ է եղել, դրանից առաջ ինչ է եղել, և այսպես մարդը իր մտքի մեջ կարող է գտնել ամբողջ ճանապարհը գնալու դեպի նպատակը, ինձ թվում է շատ տարբեր չի լինի ազգովին այդ նպատակները տեսնելու, ես հուսով եմ շատ չեմ պարզացնում, այդքան հեշտ չի լինելու, բայց կարծում եմ ես նմանատիպ մի ծրագիր պետք է լինի ընդհանրապես։ Դա իսկապես բարդ է լինելու, և դրան հասնելու համար պետք է կայունություն և հավաքվածություն, որովհետև կա այդպիսի մի հայտնի փորձ, որը ավելի շատ ոչ թե փորձ է, այլ փորձառություն, որին ենթարկվում են Միացյալ Նահանգներում հատուկ ջոկատայինները, երբ մարդը զինվորին, դա վերջին փուլն է, այսպես ասած, ձեռք ոտք կապում են և նետում են շատ խորը լողավազանի մեջ, և նպատակայինն է, որ նա 4 րոպե պետք է փորձի ջրի երես մնալ։ Բոլոր այն մարդիկ, այն զինվորները, որոնք անկանոն շարժումներ են արել, նրանք խեղդվել են, և իսկապես էքսպերիմենտը այդպիսի ցավալի ելքեր է ունեցել։ Եվ միակ փրկությունը այդ տարբերակում եղել է այն, երբ մարդիկ կազմակերպվել են, խորոշում չեն քաշել, իջել են ջրի հատակը, ոտքով խփել են լողավազանի հատակին, բարձացել են նորից ջուր, օդ են քաշել, նորից թթվածին են ստացել, իջել են, և այդպես 4-5 րոպե կարողացել են դիմակայել։ Հիմա մենք գտնվում ենք այդ վիճակում, և դրա համար, որպեսզի մենք կարողանանք ճիշտ լուծումը գտնելու այդ կապված, ոտ ու ձեռք կապված լողավազանում չխեղդվելու համար, որը մենք հիմա հայտնվել ենք այս շրջապատման փուլում, մեզ անհրաժեշտ է կայունություն և հավաքվածությունը, ինչպես մենք հասնենք այսօր դրան, հետ մենք տեսնում ենք, որ նույն մեր թշնամին հրաշալի ուսումնասիրել է նաև մեր ֆսիխոտիպը, դրա ապացույցը այն տեղեկատվական պատերազմներ ու գրոհներ, որի ականատեսը մենք եղանք, և այսօր տեսնում ենք հոգեբանական ինչ հնարքներ է կիրառում, որ մենք չկարողանանք ծնկած վիճակից ոտքի կանգնել։ Այո, շատ լավ օրինակ էր, Միշել դե Մոնթեյնը այսպիսի մի խոսք ունի, ասում է, ոչ թե առարկան է կամ իրն է քեզ անհանգստացնում, այլ քո մոտեցումը, քո կարծիքը այդ առարկայի մասին, ներքին կայունությունը իմ կարծիքով ավելի շատ ներքին ներաշխարի խնդիր է, քան արտաքին, կան արտաքին գործոններ, որոնք մեզ այս պահին ստիպում են զգալ այնպես, ինչպես զգում ենք, քանի որ արտաքին աշխարհում է հիմնականում տեղի ունեցել այդ փլուզումը, բայց բոլոր դեպքերում ես հավատացած եմ, որ պետք է ներսում նախ ստեղծել այդ կայունությունը, նույնիսկ անհատական մակարդակով, որի արդյունքում հնարավոր է նաև ստեղծել արտաքին կայունությունը։ Այո, ճիշտ է, իրենք շատ ավելի լուրջ և լավ կանոնավոր աշխատանք են տարել մեր հոգեբանությունը, մեր ֆսիխոտիպը ուսումնասիրելու, հասկանալու, և մինչև այս պահն էլ շարունակում են իրենց գործ անել, քանի որ հրաշալիորեն գիտեն ինչի հետ գործ ունեն,
Kartoffeln zahlen sollte. Im Zweifel ist Bahn nun ist okay, weil es eine nicht jährkort Planen mehr will. Nun ist Galutz, man geht kaum was da schenken, wo man es könnte nennen, kaum Tülke dann nun ist Gaschatel. Heute schattet die hat Hammer, okay Bahneri, kaum okay Bahner kann Newtherin, Arrangefälle, kaum okay Bahneri hat Aschatel, und schon hat mir okay kann Hantir und Enal. Da Bolorowine lädt Pestches, Bahin. Wir haben einen anderen Präsidenten, der nicht Hokeban und nicht Ansnakasmo, Ansnakan. Ja, der nicht Präsident der Hokeban und nicht Sepakan Hokeban. Naiv, ihr Hokeban. Amen, mir, ihr Hokeban und naiv, ihr Hokeban. Ein Person, mein Knüppel Person, ein Knüppel Hokeban, warum Spassumen, Messier, Peredarn, Petke Aschat, ein Kirinset. Bei Skarzumen, Manhattan, Petke Nersum, Martu Nersum, Stefzel, Kajunitsuna. Der Hammer kann konkret Jana Partner. Ես չգիտեմ վստահ չեմ, թե դեռևս դա ճիշտ ժամանակն է, սպահը թե ոչ, բայց այն ինչ որ արվում է, հենց այս պահին կարծում եմ շատ կարևոր է, մեծածավալ աշխատանք է տարվում հիվանդանոցներում, հոգեբանական կենտրոններում, զինվորների հետ, շատ քիչ է, շատ, բայց տարվում է, աշխատանք արվում է. Նշեցիք և խոսեցինք այդ պսիխոտիպի ուսումնասիրելուց, դուք ևս վստահաբար արել եք ձեր ուսումնասիրությունները, այնուամենայնիվ այս պահին թե կուզենք նման ծանր վիճակում ենք, որն է այդ մեր պսիխոտիպի ամենաուժեղ կողմը, որը մեզ թույլ կտա այս ճգնաժամից դուրս գալ։ Թույլ տվեք մտածել մի մոտ, ամենաուժեղ կողմը ասացիք։ Այո։ Ուզում եմ հավատալ, որ մեր գոյատևելու այդ պահանջը ձևավորվել է երկար տարիների ընթացքում և կարծում եմ գոյատևելու նաև միայն ոչ գոյատևելու, նաև մեր արժանի տեղն ունենալու պահանջը օգնելու է մեզ դուրս գալ այս վիճակից։ Մեր հավատքը, որ մենք իրավունք ունենք ապրելու և մանավանդ արժանապատիվ ապրելու այս աշխարում։ Կարծում եմ հենց դա ենք ստեղծել մեր երեխաների մեջ և այսօրվա շփոթմունքը նաև հենց դրա արդյունքն է, շատ երեխաներ մեծացել են այդ հեքիաթ աշխարում և հետո տեսել են այս արհավիրքը, իրենց համար շատ դժվար է այս պահին երկուսը իրար հետ համատեղել։ Մեզ համար էլ դժվար է բացատրել, թե ինչու հանկարծ է, թե հեքիաթը այսպես ստացվեց, բայց ի վերջո հենց իրենք կարողանալու են վերադառնալ դրան, այդ պահանջին, գոյատևելու, արժանապատիվ ապրելու։ Իսկ ինչպես այսօր աշխատել կամ շփվել մեր երեխաների հետ, ես անձամբ ինքս իբրև ծնող չեմ կարողանում այդ դիլեման ինձ համար լուծել, արդյոք ես պատմեմ նրան ողջ իրականությունը, ինչ է կատարվել իր բոլոր արհավիրքներով, դաժանություններով հանդերձ, որ ինքը պատրաստ լինի կյանքին, թե փորձեմ թողնել իրեն իր մանկության հետ, մտածելով Էքզյուպերիի բառերով ասած, սիրեք, սեր տվեք, խնայեք, փաղաքշեք երեխաներին, որովհետև չգիտեք վաղը կյանքը իրենց ինչ է նախապատրաստել, որն է ճիշտը, հոգեբանները ինչ բաղադրատոմություն են այս առումով։ Ընդհանուր առմամբ հոգեբանները ավելի շատ երեխաների էմոցիաներին, զգացմունքներին, հույզերին վալիդացիա տալու, ընդունելու կողմնակից են, քան փորձելու ուղղակի ճշտել կամ ուղղել կամ փոխել։ Եթե երեխան զգացմունքներ ունի, հույզեր ունի կամ նույնիսկ զայրույթ կամ ցասում է դրսևորում, մենք փորձում ենք անմիջապես լուծել խնդիրը, ստանդարտ իրավիճակում, իսկ նման ոչ ստանդարտ իրավիճակներում մենք ինչպես մեր երեխաներին պատմենք, ինչ է կատարվում այսօր, թե զերծ պահենք։ Այնքանով, որքանով իրենց կհետաքրքրի իմ կարծիքով, և դրանից ավելին պետք չէ, եթե իրենք ցանկություն ունեն իմանալու, հասկանալու, կարծում եմ, որ պետք է հասկանան և իմանան, բայց նաև ես հակում ունեմ հասկանալ, որ նույնիսկ երեխաները իրենք կարողություն ունեն լուծումներ գտնելու, երբեմն մենք ուշադրություն չենք դարձնում, մենք պետք է օգնենք իրենք գտնեն այդ լուծումը իրենց համար, որը շատ ավելի լավ է, քան ուղղակի մեր կարծիքով պատրաստի լուծումը տանք իրենց և վստահել չլինենք իրենք ընդունելու են, թե ոչ։ Որտեղ երեխաները բազմից սապացուցել են, որ ավելի հասուն են, ավելի իմաստուն են
եւ նրանց այդ ոչ ստանդարտ իրավիճակներից ոչ ստանդարտ լուծումներ գտնելու տարբերակները իսկապես զարմացնում են հաճախ։ Միանգամայն ճիշտ է։ Շնորհակալություն հարցազրույցի համար, շնորհակալություն ձեր գործունեության համար։ Հիշեցնեմ, որ տաղավարում զրուցում էինք Լոս Անջելեսից ժամանած բժիշկ հոգեբան Համլետ Այվազյանի հետ։ Գլխավոր իրադարձություններին շարունակեք հետևել առաջին լրատվականի եթերում։